Երևանի ապահովանության և սանիտարական մանկում համայնքային հիմնարկին վարչական շրջանների ղեկավարներին հսկողական 242 սահմանել հսկողություն մայրաքաղաքի տարածքում առկա բետոնահանգույցների աշխատանքների նկատմամբ ձեռնարկել համապատասխան միջոցներ դրանց ղեկավարների հետ հանդիպում կազմակերպելու ուղղությամբ և զեկուցել։ Պարոն քաղաքապետ, քաղաքապետարանում կազմակերպվել է հանդիպում Երևան քաղաքում այդ ուղղությամբ տնտեսվարող 11 սուբյեկտների ղեկավարների հետ և համապատասխան կոմունալ վարժնի պետերն են մասնակցել։ Մանրամասն քննարկվել է ողջ գործնեությունը։ Առաջինը, պարզվեց, որ այդ մեքենաների գերակշիռ մասը 90%-ը պատկանում է հենց այդ տնտեսվարողներին։ Ում է պատկանում? Հենց այդ տնտեսվարողներին, բետոն արտադրող։ Հա, իրենց սեփականությունն է։ Այո, իրենք ունեն բետոն արտադրող հանգույց և իրենք ունեն համապատասխան տեխնիկա, որով ընդունում են պատվեր շինարարներից, կառուցապատողից, բարձում և ուղարկում են ըստ իրենց երթուղիների։ Համաձայն իրենց տրված բացատրության, որտեղ մեր պահանջը եղել է շատ խիստ ու կոնկրետ, ավտոմատացված է իրենց մոտ ռեժիմը, համակարգչային համակարգ է ներդրված և յուրաքանչյուր բեռնման խորանարդ մետրը ֆիքսվում է։ Տված բացատրությունը տրամաբանական է, որ ոչ մեկի ձեռնտու չի ավելորդ կորուստան բետոնի ծավալի մեջ, ճանապարհին թափվելով։ Երկրորդը, ինչքան էլ փորձեն ավել բեռնել, չի ստացվի, որտեղ համակարգը թույլ չի տալիս իրենց մոտ։ Երրորդը առաջարկն էր, որ կլապանային համակարգ դնեն, դա անհնար է տեխնիկապես իրենց մոտ։ Այնուամենայնիվ, քննարկման արդյունքում պարզվեց մեզ համար նաև առավել ևս, որ դուրս է գրվում հաշիվ ապրանքագիր, որի մեջ ֆիքսվում է տոննաժը, Ա և Բ կետերը, սկիզբ և վերջ։ Ինչը շատ կօգնի մեզ հետագայում, որովհետև ձեզ հայտնի է 17 թվականին ուղեգիր հասկացությունը թողել է միայն ուղևորատար տրանսպորտի համար։ Բեռնատար տրանսպորտից ուղեգրի անհրաժեշտությունը համվել է կառավարության որոշումով, ըստ այդմ էլ ճանապարհային ոստիկանությունի և բարեկային ծառայության համար դժվար է ուղեգրերով վերահսկել, բայց բավականին հեշտ կլինի հաշիվ ապրանքներով վերահսկելը։ Արդյունքում, պարոն քաղաքապետ, խոստովանել են բոլորը միաձայն, որ պրոբլեմը իրենց վարորդների մոտ է, մեքենան ոչ ճիշտ շահագործելու մեջ է պրոբլեմը, կանգառները, տեղից շարժելը, թե քարտությունների վրա կանգնելու ձևը, անհրաժեշտ արագությունը, այնուհետև լվացումը բեռնումից առաջ, այս ամենը խոստովանել են, որ իրենց վարորդների մոտ է գաղտնիքը և վարորդի ճիշտ կառավարման դեպքում այդ խնդիրը չի առաջանա։ Մենք ընդունել ենք դա որպես փաստ, տվել ենք հանձնարարական, որ գնան ու կարգավորեն խնդիրը։ Ես վստահ չեմ, որ կկարգավորվի, դրա համար առաջարկում եմ մեր ուսումնասիրությունների նախկին արդյունքում կա կառավարության մի որոշում, որով կարգավորվում է բեռների փոխադրման կարգը հանրապետության մարզից մարզ, կշերտների մասին է խոսքը, Երևան քաղաքում դա չի կիրառվում։ Քննարկման արդյունքում պարզվեց, որ ըստ սրնիների քանակի և բեռի քանակի դա արվում է միջպետական մայրուղիներում, մեր առաջարկը որ չէ, որ Երևանն էլ ունի տրանզիտ հատվածներ մարզերի իրար կապող, և Երևանի խնդիրը լուծված չէ իրավական առումով այստեղ, Երևանը բաց է։ Ընդունել են առաջարկը տեսչական մարմնի աշխատակիցները, որ մենք համատեղ քննարկում կազմակերպենք ոչ միայն այս բետոնախառնիչների, պարոն քաղաքապետ, լրջագույն պրոբլեմ է քարանքներից եկող բեռնված մեքենաները մայրաքաղաքում, դրանց կայանումը, մեր թեք փողոցները մենք ամեն տարի սղոց է ատում բարեկարգման վարչությունը, բարձր բեռնվածության մեքենաները ճզմում են տակածած ասֆալտը, հիմա հենց այս պահին շատ վարդար վիճակ է Արտաշիսյան և Թամանցիներ խաչմերուկը, պետք է խնդրեի ձեր անձնարականը, որ մինչև ձմեռ գալը դա վերացնեն։ Առաջարկում եմ, պարոն քաղաքապետ, ձեր անձնարականը իրավաբանական բլոկին և տրանսպորտիկներին միասին նստենք, այդ որոշման շրջանակներում փորձենք լուծում գտնել Երևան քաղաքում տեսչական մարմնի կողմից վերահսկելի դարձնելու կամ շուկայի տեսչության կամ տրանսպորտի տեսչության միջոցով դրանց արտադրման կետերը և տեղափոխման խնդիրները խոշոր բեռնվածության մեքենաները։ Ֆուրերը բոլոր չեն կշռվում մայրաքաղաքում, քարանքներից եկող մեքենաները մարզերից չեն կշռվում, բետոնախառնիչները չեն կշռվում և տարբեր այդ բեռներ։ Մեկ ամիս ժամանակ կարծում եմ բավարար կլինի, որ մենք պարոն Մարգարյանի և Հայկ Սարգսյանի հետ փորձենք տեսչական մարմնի հետ իրավաբանորեն իրավական առումով կարգավորել
իրենց հույսին թողնելը արդյունք չի տա վստահել, բայց գաղտնիքը սրանում է։ Շատ բարի, շնորհակալություն, եկեք այդ որպես հանձնարարական ֆիքսենք, բայց պարոն Արենս, դե ստացվում է մենք այդ թղթաբանության հարցն ենք լուծելու, բան, այսինքն եթե վարորդները ճիշտ չվարեն, ինչքան է մենք այդ կարգավոր ենք, մենք այդ դեպքը ունենալու ենք, ճիշտ չեմ հասկանում։ Բոլոր դեպքերում նույն կասկածն է մեր մոտ, որ այո, վարորդի խնդիրը ինչքան թողնենք իրենց հույսին, մենք վստահ չենք, իրենք կարգավոր են, դա թե ոչ։ Նոր տեխնիկա է, ընդ որում մեծ մասը նոր ներգրված տեխնիկա է եւ ավտոմատացված ռեժիմով են աշխատում։ Իրենք ասում են խնդիրը այդպեսին է, բայց դրանց հույսին թողնելը դուք իրականում։ Չէ, իսկ ուզում եմ հասկանամ, ինչ պատասխանատվության են ենթարկում, ենթադրում եմ վարչական պատասխանատվություն կա, ինչ հոդված է։ Դա երթևեկելի հատվածի աղտոտումը 30,000 դրամ, որի իրականացման պատասխանատուն ճանապարհային ոստիկանությունն է եւ բարեկային ծառայությունը։ Սա այս մի հոդվածն է, երթևեկելի հատվածի աղտոտման համար վիմում։ Ես կարծում եմ այդ 30,000-ը, որ 200,000 լինի, այդ վարորդը ենթադրում եմ ամսական մի 200,000 ստանալու է, ճիշտ է։ Միանշանակ այդպես։ Կարծում եմ կմտածի ոնց վարի, որ քաղաքը չկա աղտոտի։ Պարոն Մարգարյան, այդ երկրորդ հանձնարարականը, այդ հոդվածը նայեք, եկեք բարձրացնենք էլի։ Այո, այդտեղ էլ կարելի է խստացում անել այն պատետի եւ ուղարկել։ Շատ բարի։ Ճիշտ է, տեսչական մարմնի է, այնուամենայնիվ դրանց ամբողջ աշխատանքը վերահսկելի դասնելն է։ Համաձայն եմ, եկեք քննարկում տանք այդ մի հանձնարարականը մեկ ամիս ժամկետ, այս երկրորդը կարծում շատ փոքր հարց է, կարող է կանեք արդեն շրջան առեք։